Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Բան Գևորքյան, այսօր ինչ ուղերձով եք միացել շարժմանը։ Ուղերձ, ոնց ասեմ, ուղերձ, ուղերձ չի, ասեմ առաջինը, ոչ ես որպես հայ քրիստոնյա առաքելական եկեղեցու հետևորդ, մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ես միացել եմ մեր հայ եկեղեցու Սրբազանին։ Եվ վերջնանպատակը ձեզ համար ո՞րն է։ Ամեն ինչ լավ լինելը։ Երկիրն արձակուրդի մեջ է, հետ բերել այդ արձակուրդից։ Ունենալ իշխանություն, որը պետականամետ է։ Պարոն Ամալյան, այսօր հենց այս շարժումը մեկնարկի հասարակ Դավիթ, պարոնները հենց շարժման մեկնարկից թիրախավորում սկսվեց, եւ ոչ միայն այս իշխանական քարոշչամեքենայի կողմից, այլև թշնամական պետության։ Ես վախենում եմ։ Այդքանը բավարարում է, որ կարծիք կազմեք այս իշխանության մեջ։ Պարոն Ամալյան, ամեն դեպքում պարոն Ամալյան, նայեք, իշխանություններն ասում են, որն է այս շարժման վերջնանպատակը, գալու են պատերազմ հայտարարեն Ադրբեջանին։ Եկեք, այդ ներքա իշխանությունները ինչ ուզենք ասեն, հիմա իշխանություններին մի տեսեք, որտեղ իշխանությունները ադրբեջանամետ բան են խոսում։ Եթե Աստված առաջ էլի, բան չանեք, համաց, սկսվում եք։ Հիմա դուք խոսում եք բաներ, որ քաղաքական գործիչներին ասեք, ես քաղաքական գործիչ չեմ, իմ սիրտն է հուշում, որ ես չեմ կարող սրանց տանել, որպես մարդ, որպես կերպար, որպես դատարկություն, եւ դա փաստ է, երևում է, ոչ մի բան չէ։ Այդ քաղաքական արդեն պատերազմ լինելու է, իհարկե բոլորիս երազանքն է պատերազմ չլինելու, բայց եթե պատերազմ չլինելու ալտերնատիվը էլի պատերազմն է, որը ավելի վատ պատերազմ է, ես դրան համաձայն չեմ։